Գործք առաքելոց 6-րդ գլուխն ենք հասել, հուսով եմ, որ օրհնվում եք, նորից պիտի խնդրեմ, պարտադրեմ, աղաչեմ, հրամայեմ, որ անպայման կարդաք ոչ միայն օրը մեկ անգամ, շաբաթվա մեջ, բացի ձեր ընդհանուր ընթերցանությունը, եթե ունենում եք, բայց այն գլուխը, որտեղ մենք կանգ ենք առել, խնդրում եմ, որ կարդաք նորից, մի հատ կարդաք, խնդրեք, որ Սուրբ Հոգին օգնի հասկանաք, ռուսերեն կարդաք, անգլերեն կարդաք, պարսկերեն կարդաք, տարբեր լեզուներով, որ կարող եք, որովհետև դա օգնելու է, որ մենք ավելի խորը հասկանանք եւ ինչքան որ ճանաչենք ճշմարտությունը մեզ ազատ կանի եւ ավելի կմոտեցնի Աստծուն։ 6-րդ գլուխն եմ կարդալու սիրելիներ, ասում է այն օրերը, երբ աշակերտները շատացան, հելենացիների կողմից տրտունջ եղավ եբրայեցիների դեմ, որովհետև իրենց որբևայրիներին ամեն օրվա ողորմության մատակարարության ժամանակ անտես էին անում։ 12-ը կանչեցին աշակերտների բազմությանը եւ ասեցին. մեզ չի վայելում Աստծո խոսքը թողնենք եւ սեղանների ծառայություն անենք։ Ուստի եղբայրներ ձեզանից 7 հոգի ընտրեք, բարի վկայված, Սուրբ Հոգով եւ իմաստությունով լեցուն, որպեսզի նրանք այս գործի վրա դնենք։ Եվ մենք աղոթքի եւ Աստծո խոսքի պաշտոնով պարապենք, այս խոսքը բոլոր բազմության առջև հաջող երևեցավ, ուստի ընտրեցին Ստեփանոսին հավատքով եւ Սուրբ Հոգով լցված մի մարդու, Փիլիպոսին, Պրոքորոնին, Նիկոնավրան, Տիմովնան, Պարմենան եւ Նիկաղոյոս նորահավատ Անտիոքցին։ Սրանք առաքյալների առջև կանգնեցրեցին, նրանք էլ աղոթք անելով ձեռքները նրանց վրա դրեցին եւ Աստծո խոսքը աճում էր, աշակերտների թիվը խիստ շատանում էր Երուսաղեմի մեջ, նույնիսկ քահանաներից շատերը հարում էին նոր հավատքին։ Ուրեմն այս հատվածը, եթե կարճ վերնագրենք, խոսում է նոր օգնականների մասին։ Խոսում է մարդկանց մի խմբի մասին, որ եկեղեցու ընթացքի ժամանակ երբեք չէին եղել այս մարդիկ, երբեք այս ծառայությունը չէր եղել նախկինում, բայց եկեղեցին հասավ մի ժամանակ, որ առաքյալները հասկացան, որ նոր քայլեր պետք է ձեռնարկվի։ Եվ մինչև որ ես կանցնեմ ավելի մանրամասը այսօրվա սերտողության ու քննարկմանը, փոքրիկ մի վիդեո ունենք, 1.5 րոպե, խնդրում եմ մեր ուշադրությունը էկրաններին, որից հետո ես կշարունակեմ։ Հավանաբար, եթե այդ մեքենան առաջի տեղը գրավեր, մենք բոլորս մեկ անուն պիտի իմանայինք, դա վարորդի անունը պիտի լիներ եւ մեքենայի անունը։ Բայց այդ վարորդը եւ ոչ էլ այդ company-ն կամ այդ brand-ը, այդ մեքենան սարքողները երբեք հաջողության չէին ունենալու, եթե այն 20 մարդիկ, որոնց ոչ դեմքն էր երևում, ոչ անունը, ոչ տարիքը, չանեին այն, ինչ որ անում էին։ Անում էին այն, ինչ որ շատերս չենք հասկանա այդ ինչ արեցին, բայց արեցին մի բան, որ այդ մենք բոլորս լսենք։ Այն օրերը, երբ որ աշակերտները շատացան, ես ընդունում եմ որպես մարգարեական խոսք մեզ համար, որովհետև կան օրեր, որ աշակերտները ցրված են, կան օրեր, որ աշակերտներն անգամ Հիսուսին ուրացած են, կան օրեր, որ աշակերտները կորցնում են իրենց հավատքը եւ ասում են, իսկ մենք կարծում էինք թե, բայց հետո կան օրեր, որ աշակերտները շատանում են, ասա ամեն, նայր ինչ որ մեկին ասա, այդ օրերը գալու են այս եկեղեցու համար, աշակերտները շատանալու են, Սուրբ Գիրքն ասում է այն օրերը, երբ աշակերտները շատացան եւ խոսում են, որ դա սովորական բնականon մի ընթացք է։ Ամեն մի եկեղեցու կյանքում, երբ որ այդ եկեղեցին ճշմարիտ հիմքի վրա կանգնած է, գալիս է ժամանակ, որ աշակերտները շատանում են։ Մեր ձեռքերում չեն ժամերն ու ժամանակները, բայց Աստված հավատարիմ է իր խոսքին։
Ամեն։ Ուրեմն երբ որ եկեղեցին շատացավ, սա մի ուրախալի բան էր, վերջապես աշակերտները շատացան, բայց հիշենք, որ Սուրբ Հոգու ակտիվ, ինտենսիվ ժամանակաշրջան էր, Սուրբ Հոգին հեղվել էր, հազարներով մարդիկ փրկվում էին, եւ այս բոլոր ուրախությունների կողքին տեսնում ենք կռիվ հելենացիների եւ հրեաների միջև։ Սրանք իրականում երկուսն էլ Աստծո ժողովուրդ էին, մի մասը երևի ուրիշ երկրում էին մեծացել, դաստիարակվել եւ խոսում էին հելեներեն եւ կային եբրայցիներ։ Եվ նույն ազգի մի քիչ իրարից տարբեր ժողովուրդ էին, որ հանկարծ նկատել էին, որ մերոնց լավ եք նայում, ձերոնց լավ չեք նայում, եւ մերոնց ու ձերոնց կռիվ էր սկսվել։ Եվ մենք ապրում ենք մի քաղաքում Փարքասու, հանգիստ մեր եկեղեցում կարող ենք ասել, որ դրա հավանականությունը կարող է լինել, որովհետև դրսում մենք անընդհատ տեսնում ենք հայաստանցիների ու պարսկահայերի, լիբանանցի հայերի, ռուսաստանցիների իրար հետ յոլա չգնալու տենդենսը։ Եվ շատ նորմալ է, բայց այդ խնդիրը նաև առաջանում է եկեղեցում։ Բայց այս հատվածը սիրելիներ մեզ քաջալերում է մի բան, ես որպես հովիվ ուրախանում եմ, որ եւ ուզում եմ դու իմանաս, ցանկացած խնդրեմ, որ ի հայտ է գալիս եկեղեցում, ով է եկեղեցու գլուխը։ Քրիստոսը բոլոր ժամանակներում եղել է, կա եւ պիտի լինի իր եկեղեցու գլուխը։ Առանց նրա ոչինչ չի եղել, չի լինելու, չի կարող լինել, նրանով, նրանից, նրա համար է ամեն բան։ Եվ երբեմն լինելով գլուխը նա կարող է թույլ տալ, որ եկեղեցում կոնֆլիկտ լինի, կռվեն մարդիկ, վիճվեն, նեղանան իրարից, որպեսզի այդ եկեղեցին բարձրանա հաջորդ մակարդակ։ Եվ այստեղ տեսնում ենք եկեղեցին առաջի անգամ իր պատմության մեջ կոնֆլիկտի պատճառով մի ծառայություն ստեղծեց, որը բոլոր դարերում դարձավ մոդել, նմուշ, օրինակ։ Եվ այն ինչ որ թշնամին կարող էր օգտագործել այդ եկեղեցին քանդելու եւ շատերի գայթակղության պատճառ դարձնելու, Աստված վերցրեց եւ մի ծառայություն ստեղծեց, որը օրհնեց եկեղեցուն եւ օրինակ դարձրեց ուրիշների համար։ Ինչ արեցին։ Նախ առաքյալներն ասեցին, լսեք, փաստորեն դրանից առաջ իրենք էին անում այդ գործը։ Ինչ գործ էր դա, սնունդ էին մատակարարում։ Եվ եթե հիշում եք անցյալ գլուխներում խոսեցի, երբ որ ասում է նրանցից ոչ մեկը կարիք չուներ, անկեղծ ես այսօր էլ հավատում եմ, որ դա չէր վերաբերվում բոլորին, որովհետև հազարավորներ էին։ Ավելի շատ դա վերաբերվում էր առաքյալներին։ Այստեղ տեսնում ենք մարդիկ գալիս են եկեղեցի ասուխոսք էին լսում եւ այդ օրվա ճաշը պիտի ուտեին եկեղեցում։ Այդպիսի տնտեսական ցածր վիճակի խավի մարդիկ կային եւ շատվոր էին այդ մարդիկ եւ եկեղեցին շարունակաբար պիտի կերակրեր։ Եվ այստեղ նորից տեսնում ենք, որ նյութական մաս կա եկեղեցում, որովհետև այդ մանանա չէր, որ երկնքից թափվում էր, դա մարդիկ էին բերում։ Ես ուզում եմ ուղղակի տեսնեք ու արագ անցնում եմ առաջ։ Բայց խնդիր էր առաջացել, որովհետև հայաստանցիները մի քիչ ուրիշ աչքով էին երևի նայում պարսկահայերին, կամ հակառակը։ Եվ կոնֆլիկտ էր եղել, եւ խնդիր էր առաջացել, այնքան որ 12 առաքյալներ երկար մտածեցին, ասեցին, լսեք եղբայրներ, մի բան պիտի անենք։ Եվ հետո ասեցին, ամեն մարդ պիտի իր պարգևով ծառայի։ Լավ չի, ճիշտ չի, հարիստ չի, որպեսի մենք չի վայելում, որ մենք թողնենք Աստծո խոսքը եւ ընկնենք սեղանի սպասավորության ետևից, բայց ինչ անենք, որովհետեւ դուք բոլորդ սովոր եք, որ գաք ու Պետրոսը, Հովանեսը, Հակոբոսը ձեր առաջ ճաշ դնեն։ Ինչ լավ կլներ, չէ՞։ Պատկերացնում եք, գալիս ես եկեղեցի եւ Պետրոսը, Հակոբոսը, Հովանեսը, Հիսուսի հետ շրջած մարդիկ ձեզ կերակրում են։ Ոչ միայն հոգեվոր, այլ նաեւ ֆիզիկապես։ Բայց ասեն, սենց ճիշտ չի, փոփոխություն պիտի լինի։ Նախ ուզում եմ շեշտեմ, որ փոփոխությունները եկեղեցում միշտ ճիշտ են ու լավ են ու օքեյ են։ Աստված ինքը փոփոխությունների Աստված է։ Եվ մի բան, եթե սկսել ենք այսպես, չի նշանակում, որ միշտ պիտի անենք, որովհետև երեխան էլ մի մանուկ է, չէ, որ մեծանում է, եկեղեցին էլ մի մանուկի նման է, որ մեծանում է։ Ամեն տարիքում մենք մեր երեխաների համար սահմանափակումներ, հետո այդ սահմանափակումները հանում ենք։ Կանոններ ենք դնում, հետո հեռացնում ենք։ Ըստ աճի փոփոխությունների ենք ենթարկվում եւ եկեղեցում շատ նորմալ է, որ մենք ըստ կարիքի փոփոխությունների ենթարկվենք եւ որևէ մեկս չպետք է վատը զգանք փոփոխություններից, ընդհակառակը։
փոփոխությունը կյանքի, փոփոխությունը կենթանի լինելու նշան է, որ շարժման նշան է, որովհետև մի բան ձևափոխվում է, կերպարանափոխվում է։ Ձեր միջից ընտրեք 7 մարդիկ, բայց ում ընտրենք։ Եթե մենք ընտրեինք, հավանաբար կընտրեինք համով ձեռ ունեցողներին։ Ուտելիքի գործեր, չէ՞։ Մենք պիտի ընտրեինք նրանք, ովքեր կարող էին, ասենք, համով փլավ սարքեն։ Այն մյուսը կարողանում էր լավ հաց թխել։ Պիտի ընտրեինք նրանց, ովքեր կարողանում էին ինչ-որ գործ լավ անել, հենվելով նրանց տաղանդի վրա։ Բայց Սուրբ Գիրքը մեզ ցույց է տալիս Աստծո ընտրության իսկական շարժառիթը, հիմքը, ինչը պիտի մղի մեզ ընտրելու որևէ ծառայող եկեղեցու մեջ։ Եվ այստեղ ասում է դուք ընտրեք սեղանի սպասավորության համար ընտրեք 7 մարդ, ովքեր դիզայնից են լավ, որոնք բարի վկայություն ունեն, վկայված են բարի, ինչ է նշանակում, շրջապատի մարդիկ, եկեղեցու մարդիկ, բոլորը միաբերան լավն են խոսացել այդ մարդու մասին։ Բարի վկայություն բոլորի համար։ Երկրորդ որակը, Սուրբ Հոգով լցված մարդիկ։ Անցյալ կիրակի խոսեցի Սուրբ Հոգով լցված լինելու պատճառի մասին, ինչու պիտի Սուրբ Հոգով լցվենք եւ երբ որ Սուրբ Հոգով լցված ենք, ինչ պիտի երևա մեր կյանքում։ Քրիստոսի համար համարձակ, Քրիստոսի համար պատրաստ անգամ կյանքը տալու։ Սուրբ Հոգով լցված։ Եվ երրորդը իմաստությունով լեցուն։ Եվ այս իմաստությունով լեցուն ամենևին չի վերաբերվում մարդու բարձրագույն կրթությանը, դպրոցում ստացած կամ համալսարանում։ Որովհետև մարդը համալսարանում գիտելիք կարող է ստանալ, բայց կյանքում հիմար լինել։ Իմաստությունը դժվարագույն պայմաններում լավագույն որոշումներ կայացնելու կարողություն է, որը երբեք կապ չունի մարդու գիտելիքների հետ։ Մենք այսօր ականատեսն ենք մի բանի, որ մեր հասարակության մեջ աշխարհի ամենագիտելիքով հարուստ մարդիկ ամենահիմար, ոչ իմաստուն քայլերն են անում, չէ՞։ Promote են անում, հրում են առաջ բաներ, որոնք ընդունելի չեն, ուղղակի հիմարություն են։ Բարի վկայված, Սուրբ Հոգով լցված եւ իմաստությունով լեցուն, որպեսզի նրանք այս գործի վրա դնենք, ինչի վրա դնենք։ Մի հատ էլ ասեք, եկեղեցում շատ գործ կա անելու, որովհետև հավատքն առանց գործերի մեռած է։ Ես գիտեմ, որ ես շատ եմ չելենջ անում, որովհետև ավանդաբար եկեղեցին հավատքի տեղ է գալ, լսել, գնալ։ Բայց ես հավատում եմ եւ այս խոսքն էլ եւս մեկ անգամ ապացուցում է, որ եկեղեցին գործելու տեղ է։ Ասում է ընտրենք մարդիկ 7 հոգի եւ դնենք այս գործի վրա։ Երբ որ գործ նշանակում է ժամանակ, երբ որ գործ նշանակում է էներգիա, երբ որ գործ նշանակում է մտավոր կարողության ներդրում, աշխատանք, մի բան, որի համար դու կարող ես գալ բոլորից շուտ, գնալ բոլորից ուշ։ Կարող ես հոգնել բոլորից շատ ֆիզիկական որևէ բան անելով։ Եվ եկեղեցում այդ օրը որոշվում էր մի ծառայություն, որը գործ էր, եւ ասում է այդ գործը մինչև անեն, այս 3 որակները պիտի ունենան, բայց նաեւ գործելու կարողություն ու ցանկություն պիտի ունենան։ Դնենք այս գործի վրա։ Իսկ մենք աղոթքի եւ Աստծո խոսքի պաշտոնով պարապենք։ Այս խոսքը բոլոր բազմության արչեւ հաճելի երևեցավ եւ ընտրեցին Ստեփանոսին, որը հավատքով Սուրբ Հոգով լցված մի մարդ էր։ Ընտրեցին Փիլիպոսին, Պրոքորոնը, Նիկոնավրան, Տիմովնան, Պարմենան, Նիկողայոս նորահավատ Անտիոքցին։ Նրանք առաքյալների առջև կանգնացրեցին եւ նրանք էլ աղոթք անելով ձեռքները նրանց վրա դրեցին։ Եվ Աստծո խոսքը աճում էր ու շատանում էր ու հավատացյալների թիվը խիստ շատանում էր Երուսաղեմի մեջ, նույնիսկ քահանաները սկսել էին հարել։ Եվս մեկ բանի վրա, որ ուզում եմ ուշադրություն դարձնեմ, ընտրելուց հետո անդամները ընտրեցին, բայց մի կարևոր քայլ կար։ Եկեղեցու առաջնորդները պետք է ձեռք դնեին այս ընտրված մարդկանց վրա։ Եվ քրիստոնեության հիմնական վարդապետության մեջ ձեռնադրությունների պահը հատուկ ընդգծված է որպես կարևոր ծառայություն։ Ձեռնադրել մարդուն։ Առաքյալները, եկեղեցու առաջնորդները իրենց ձեռքերը եկեղեցու առջև պիտի դնեին այս մարդկանց վրա։
Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասում է, այն պարգևները, որ մեր ձեռնադրությամբ քեզ փոխանցվեց, անտարբեր մի եղիր դրա վրա։ Հիմա շատ կարևոր է սա հասկանալ։ Որևէ մեկ այստեղ կարող է վեր կենալ եւ ասել, Աստված ինձ կանչել է, որ ես այս ծառայությունը անեմ։ Բարի, շատ լավ է, փառք Աստծո, որ մարդիկ գիտակցում են, զգում են իրենց կանչվածությունը եւ առաջ են գալիս, քայլ են անում։ Դեռ միշտ չէ, որ հովիվը կարող է նկատել։ Բայց մի բան, որ պարտադիր է, դու քո մասին, ես իմ մասին կարող ենք տարբեր բաների կարծիք ունենալ, բայց երբ որ ընտրում էին, ասում էին, պիտի բոլորի առաջ բարի վկայված լինի։ Ուրեմն պարգևը նախ պիտի ճանաչվի եկեղեցու մեջ, մարդիկ գոնե մի քիչ պիտի հասկանան, որ այս մարդը շատ հարմար է դրան։ Դու ինքդ պիտի հասկանաս, որ ես ուզում եմ դա անեմ, ուրիշները պիտի վկայեն, եւ երրորդը եկեղեցու առաջնորդական խորհուրդը, կազմը, հովիվը պիտի տեսնի քեզ այդ դիրքի մեջ եւ համաձայնվի ձեռքեր դնել, որից հետո այդ շնորհը պիտի սկսի գործել։ Շատ ժամանակ եկեղեցիներում կոնֆլիկտ ու բաժանություն է առաջանում, որովհետեւ այս երեք կարևոր նախապայմաններից մեկը քանդվում է։ Անձը ինքն իրեն հրճակում է մարգարե կամ չգիտեմ ինչ եւ սկսում է ծառայել եւ ասելով Տերն ինձ կանչել է, իմ հետ գործ չունեք, բայց այստեղ տեսնում ենք Տիրոջ կանչվածությունը պիտի ճանաչվի համայնքի մեջ եւ հաստատվի առաջնորդության կողմից։ Սա է առողջ եկեղեցու շարժվելու ձևը։ Եվ ձեռնադրության միջոցով հաստատվում էր այն, ինչ Աստված տվել այդ մարդուն։ Բայց առաքյալն ասում է, երբ որ մենք ձեռ դրեցինք, իջավ մի բան քո վրա, դու սկսի դա օգտագործել։ Ամեն։ Հիմա գանք նորից մեր տեսած տեսահոլովակը վիդեոն հաղթեցինք, 20 հոգի մասնակցում էին, ինչ որ գործ էին անում։ Ինչքանով է կարևոր եկեղեցու մեջ օգնությունների ծառայությունը եւ այսօր ուզում եմ դրա մասին կարճ խոսեմ, որովհետեւ շատ ժամանակ անգամ Աստծո տան մեջ այնքան անլիարժեք են մարդիկ։ Դու նստած մտածում ես, որ ես ում եմ պետք, իմ կյանքը ինչ է, որ ես շատ բան չեմ կարող անել, ու նորից սկսում ենք թվել, եթե կհիշեք, խոսել ենք սրա մասին, որովհետև ես այս չեմ, մարմնից չեմ։ Հիշում եք Կորինթացիս թուղթը սերտելիս, մյուս խումբն էլ ասում էր, որովհետև դու այսպիսին չես, մեր հետ գործ չունես։ Եկեղեցու մեջ շարունակաբար այս խնդիրը կա, մարդը նստած մտածում է, բայց ես սովորական մարդ եմ, ես ինչ կարող եմ անել։ Սերներ Աստված սովորական մարդկանց օգտագործում է անսովոր կերպով, մարդիկ ովքեր համաձայնվում են ասել այո։ Խնդիրը հաճախ մեր մտքի մեջ է, որովհետև մենք մտածում ենք, դե ես մարգարե չեմ, առաքյալ չեմ, նվագող չեմ, երգող չեմ, ուրեմն պիտանի չեմ։ Եկեք միասին նայենք առաջի Կորինթացիս հատվածից մի կարևոր դրվագ, առաջի Կորինթացիս 12-րդ գլուխ, 27-րդ խոսքից եմ կարդում։ Արդ դուք Քրիստոսի մարմինն եք եւ յուրաքանչյուրը մաս եք կազմում նրա մարմնի։ Ովքեր են մաս կազմում նրա մարմնի յուրաքանչյուրը։ Առաջի Կորինթացիս 12-րդ գլուխ 27 խոսք եւ 28-ը։ Եվ Աստված եկեղեցու մեջ դրեց, ով է դնում եկեղեցու մեջ։ Աստված դրեց, ինչ դրեց։ Մի քանիսներին նախ առաքյալ, հետո մարգարե, երրորդ վարդապետ, հետո հրաշք գործողներ, հետո բժշկելու պարգև ունեցողներ, եւ դրանից հետո գալիս է օգնողներ, եւ հետո ավելի հետաքրքիր է դառնում կառավարողներ, լեզուներ խոսացողներ։ Միթե բոլորը առաքյալ են, միթե բոլորը մարգարե են, միթե բոլորը վարդապետ են, միթե ամենքը հրաշք են գործում, կամ բոլորը բժշկության պարգև ունեն, միթե ամենքը լեզուներ են խոսում, միթե ամենքը թարգմանում են։ Դուք նախանձավոր եղեք այն շնորհների համար, որոնք լավագույնն են, ես ձեզ ավելի լավ ճանապարհ ցույց կտամ։ Շատ հետաքրքիր հերթականություն է։ Առաքյալներ, մարգարեներ, ուսուցիչներ, հրաշքներ անողներ, բժշկողներ, եւ հետո շարքը դառնում է օգնողներ։ Գիտեք, սրանք պաշտոններ են, որ Աստված եկեղեցին շինելու համար տվել է։ Պաշտոն։ Անգլերեն թարգմանության մեջ կա այդ office of prophet, office of an apostle։ Դա պաշտոն է, ոչ թե պարգև է, որ մարդը ժամանակ առ ժամանակ գործում է, դա nature-ը, մարդու էությունը այդպիսին է, առաքյալ է, այսինքն հիմնադրող, գնացող, բացող։ Եվ ասում է առաքյալների, մարգարեների, հրաշք գործողների մեջ Աստված նաև դրել է օգնողներ, օգնության ծառայություն։ Երբ որ 7-ին ընտրում էին, ասում են այս մարդկանց ընտրենք, ինչի վրա դնենք, գործի վրա։ Սա գործ էր անելու։ Մտավոր գործ չէր,
հավատքի գործ չէր, ֆիզիկական գործ էր։ Եվ ես ասում եմ, ամեն հաջողված եկեղեցի հաջողակ է միայն այն դեպքում, երբ որ կան օծված Սուրբ Հոգով իմաստությամբ լցված օգնողներ։ Սրանք հատուկ տիտղոս չունեն, բայց մարդիկ են, որոնք միշտ պատրաստ են ծառա լինել եւ անել ցանկացած տեսակ գործ։ Եթե ես պետք է քարոզ պատրաստեմ եւ ինձ պետք է որ այդ նյութը գա եւ համակարգչի մեջ լինի, գուցե ես շատ լավ չեմ տիրապետում, բայց անին կարող է անել այդ գործը եւ դա թվում է որ հոգեվոր գործ չի։ Բայց եթե ես 4 ժամ տալու եմ դրան եւ հետո depressed եմ եղնելու, հոգնելու եմ, ընկճվելու եմ, որ ինչքան ժամանակ տարավ, բայց անին կարող է 5 րոպեում անել դա, հավատացեք, դա հզոր ծառայություն է, որ կարող է բեռը վերցնել, որովհետեւ ասես լավ չէ, որ մենք մեր աղոթքի, ուսումնասիրության, Աստծո խոսքի մեջ գնալու ժամանակը տանք այսպիսի բաներին, մեզ անհրաժեշտ են օգնողներ։ Ուզում եմ միասին ասենք օգնողներ։ Երբ որ տեսնում ես մեկին բեռ է տանում, օգնողն այդ պահին նա չի որ ասի, մի քիչ աճ գնա, բեռդ կթեթևանա։ Օգնություն նշանակում է վերցնել եւ տանել։ Եվ ամբողջ Սուրբ Գիրքը ողողված է հրաշալի պատմություններով մարդկանց, որոնք օգնողներ էին։ Եվ ուզում եմ հավատացեք, ժամեր կարելի է խոսել օգնողների մասին, բայց ուզում եմ մի քանի մարդու մասին խոսեմ։ Ելից 17-րդ գլուխ, 12 խոսքի մեջ Մովսեսի պատմությունն է, Exodus chapter 17 verse 12։ Պատերազմի ժամանակ էր, Մովսեսն առաջնորդն էր, Աստված խոստացել էր հաղթանակ։ Եվ գրված է, որ երբ որ Մովսեսի ձեռքերը հոգնեցին, ով էր Մովսեսը։ Մովսեսը մի մարդ էր, որին Աստված խոստացել էր, որ քեզ ոչ մեկը չի կարողանալու հաղթել, ես քո հետ եմ եղնելու։ Ես քեզ դեմարդեմ եմ հայտնվում։ Հասկանում եք, Մովսեսը այնպիսի մարդ էր, որ Աստծուն դեմարդեմ էր տեսնում։ Մովսեսն այնպիսի մարդ էր, որ Աստծո հետ շփումից դուրս էր գալիս, մարդիկ չէին կարողանում նրա դեմքին նայել, քող էր գցում։ Բայց Մովսեսի այս նույն օծյալի կյանքում եկավ ժամանակ, որ ինքը հոգնած էր եւ չէր կարողանում անել այն, ինչ Աստված իրեն ասել էր անել, անգամ դա դժվար բան չէր, պիտի ձեռները բարձր կանգներ։ Այս ոնց որ մեր հովիվը մի քիչ հոգնած է։ Լավ էլ տեսել ես, մի քիչ չէ, շատ։ 3 տարի է լավ հոգնած եմ։ Եվ Երանի շատ օգնականներ լինեին։ Ինչ արեցին այս օգնականները, նայեք, հետաքրքիր է, ասում են, քար վերցրեցին, Մովսեսին ասին դու այդ քարի վրա նստի։ Վստահ լինենք, որ չես ընկնի, վստահ լինենք, որ դու solid, հաստատ տեղ ես, որովհետև որ դու ընկնես, մեզ լավ չի։ Դու նստի։ Ոչինչ, որ դու պիտի կանգնած լինես, բայց որ չկարողանաս էլ դու նստի, իմանանք, որ լավ ես։ Եվ հետո Օվերը եւ Ահարոնը նրա ձեռքերը բարձրացրեցին եւ բարձրացրած պահեցին, մինչեւ որ գործը հասավ ավարտին։ Ամենքը մի կողմը կանգնած։ Ինչ գործ էր դա։ Ձեր բարձրացնելու ծառայություն։ Բայց Սուրբ Գրքում հատուկ գրված է, որովհետև այդ շրջանը, եթե Մովսեսը հոգներ, ճակատագրական էր լինելու Իսրայելի ամբողջ ապագայի վրա։ Կգան ժամանակներ, որ քո օգնության կարիքը գուցե չլինի։ Հիշում եք, մուրդք են գնաց Եսթերի մոտ, ասես լսի Եսթեր, մեր ազգը այսօր ծայրահեղ խեղճության մեջ է, իսկ դու թագավորի պալատում ես։ Դու ստրուկ մի աղջիկ ես կորցրած ծնողներիդ, ճիշտ է, շատ emotional, շատ վատ բաներով ես անցել, բայց դու թագավորական պալատում ես։ Եվ մենակ դու կարող ես այս հարցը լուծել, եթե դու ուզես, մի ամբողջ ազգի փրկության պատճառ կլինես, բայց եթե դու չանես, միևնույնն է Աստված կհանի մեկին, որ կանի, բայց քո հիշատակը Իսրայելից կջնջվի։ Ամեն օգնող ընտրություն ունի, սիրելիներ։ Օգնության ծառայությունը հոժարակամ, հիշում եք, Աստծո կանոնը միշտ սա է, միայն հոժարակամ տվողից պիտի վերցնեք։ Բայց դա մարդուց պահանջում է ծանրություն, աշխատանք, եւ տեսնում ենք, որ Օվերը եւ Ահարոնը
կարողացան լինել այն մարդիկ, ովքեր Մովսեսի թևերը բարձրացրեցին։ Եվ Եվս երկու համար եւ կավարտեմ Մարկոս ավետարանի մեջ Տեր Հիսուսն ասում է 9-րդ գլուխ. Եթե մեկը ուզում է առաջինը լինել, վատ բան չկա դրա մեջ։ Ուղղակի Հիսուսն ասում է նա ով ուզում է առաջինը լինել, պետք է բոլորից հետինը լինի եւ բոլորի ծառան լինի։ Ծառան դա գործ է, ծառան դա աշխատանք է բոլորի համար։ Առաջի Կորինթացիս 9-րդ գլուխ 19-րդ խոսքից Պողոս առաքյալը իր մասին է ասում է թեև ես բոլորից ազատ էի, բայց իմ անձը բոլորին ծառա սարքեցի, որպեսի շահեմ շատերին։ Հրյայի հետ հրյայի պես եղա, որ շահեմ հրյաներին, օրենքի տակ եղողների հետ օրենքի տակ եղողի պես եղա, որպեսի շահեմ նրանց։ Ոչ թե ես Աստծո օրենքը չունեի, այլ Քրիստոսի օրենքի տակ էի, որպեսի օրենք չունեցողներին էլ շահեմ։ Տկարների հետ տկարի պես եղա, որպեսի տկարներին շահեմ։ Ամենի հետ ամեն բան եղա, որպեսի մի քանիսներին ապրեցնեմ։ Եվ սա անում եմ ավետարանի համար, որպեսի մասնակից լինեմ։ Չգիտեք, որ ասպարեզի մեջ վազողները իրավ ամենքը վազում են, բոլորն են վազում, բայց մրցանակը առնում է մեկը։ Այնպես վազեք, որ մրցանակին հասնեք։ Ես կարող էի անհոգ ապրել, ազատ լինել, ես դա ունեի, Պողոսն ասում է, բայց ես ինքս ինձ ծառա սարքեցի։ Ես ինքս ինձ ստիպեցի, որ հրյայի հետ վարվեմ հրյայի պես, հեթանոսի հետ վարվեմ հեթանոսի պես, տկարի հետ դառնամ տկար, երեխու հետ դառնամ երեխա, ամեքի հետ իր նման լինեմ, որ շահեմ եւ օգնեմ նրանց, որ աճեն Աստծո մեջ։ Արեցի սա մտածված, արեցի սա հոժարակամ, արեցի սա ուզելով։ Անում եմ սա ավետարանի համար, որպեսի մասնակից լինեմ։ Հետո ասում է, չգիտեք, որ վազքի այդ ասպարեզում բոլորը վազում են, մարդիկ վազում են։ Այսօր բոլորը իրենց հավատքի ճանապարհը անցնում են, ով ինչ գիտի անում է։ Բայց առաքյալը հուշում ասում է, լսեք, այնպես վազեք, որ ձեր վազածը ձեզ խաբած չլինի։ Որովհետև վազքի վերջնարդյունքը նա է, որ դու հասնես մրցանակին, որ երբ որ Տիրոջը տեսնես, Տերն ասի ապրես, բարի եւ հավատարիմ ծառա, ճիշտ ես վազել։ Իսկ ճիշտ վազելու մի տարբերակ կա, ամեն օր մեր վազքուղին համեմատել սրա հետ, որովհետև մեր կողքը այնքան ձայներ կան, ասում են աջ գնա, ձախ գնա, սա է ճիշտը, 1000 ուսուցիչներ, 1000 մարդիկ, 1000 մշակութային սովորություններ, մեր անցյալը, մեր զգացողությունը, գիտեք ես ամեն օր ինչքան եմ կռվում ինքս իմ հետ, գիտեք քանի ձայն կա իմ մեջ ամեն օր, որ ինձ քաշում են 1000 ուղղությամբ։ Բայց ես սովորել եմ ամեն բանի մեջ ինձ էլ հնազանդեցնեմ Աստծո խոսքին։ Որովհետև շատ բաներ կան, որ ավելի հեշտ են, եւ Պողոսն ասում է, ես այդ ընտրությունը ունեի ազատ լինելու։ Ազատ նշանակում է որևէ limitation չկար, ինչ կուզեի կանեի, բայց ես ինքս ինձ ծառա դարձրեցի։ Սիրելիներ, այս հատվածը 7 օգնականների ընտրությունը եկեղեցուն այնպիսի թռիչք տվեց, որ եկեղեցին բարձացավ մի հատ հաջորդ level, որ երբեք չէր եղել։ Վերջի պատմությունը պատմեմ։ Նրանք, ովքեր on-line են նայում, երևի չեն լսել, մի անգամ պատմել եմ սա։ Ես հասկանում եմ, որպես կանոն բոլոր փոփոխությունների եւ բոլոր լավ ու վատ բաների առաջի մեղավորն ու պատասխանատուն Հովիվն է։ Եվ բոլորը նայում են Հովիվին, ասում են, Հովիվ ջան, ես մեր եկեղեցին ինչի՞ չի։ Հովիվ ջան, բայց ո՞նց է մեր մեջ այս բաները։ Հովիվ ջան, բայց ո՞նց է։ Եվ ճիշտ եք անում։ Եվ իմ նման մի հովիվ կար։ Երկար աշխատելուց հետո արդյունքը քիչ էր։ Երկար աղոթեց Տերը մի օր մի միտք տվեց։ Կիրակի օրը ուրբաթ օրը լայվ մտավ այդ հովիվը ասեց Կիրակի օրը եկեղեցու թաղումն է։ Մենք թաղելու ենք եկեղեցին։ Բոլորիդ հրավիրված եք եկեղեցու հողարկավորությանը։ Մարդիկ զարմացան ասին, ո՞նց ես եկեղեցին թաղելու, ի՞նչ է նշանակում։
Եվ Կիրակի օրը մարդիկ մտան անսովոր էր, որովհետև բեմի վրա դագաղ կար դրած։ Եվ հովիվը կողքը նստած էր։ Եվ մարդիկ զարմացած չգիտեին ինչ են անելու։ Եվ հետո հասկացան, որ գնում են թաղման հերթով գալիս են, անցնում են, չէ, ասում են ցավակցում ենք, ձեռքը սխվում են։ Եվ երբ որ հերթով սկսին մոտենալ, հովիվը դագաղի մեջ մի հայելի էր դրել։ Եվ ամեն մարդ հայելու մեջ նայում էր, իրան էր տեսնում։ Հաջորդներ գալիս իրան էր տեսնում։ Հաջորդներ գալիս իրան էր տեսնում։ Որտեվ ամենքս Քրիստոսի մարմնի անդամներ ենք եւ ամեն մեկի ներգործությունով է եկեղեցին աճում։ Ես ուզում եմ լինել այն մարդը, որի գործի շնորհիվ եկեղեցին աճում է քաղաքի մեջ, երկրի մեջ, երկրի սահմաններից դուրս։ Իսկ դրա համար գործել է պետք։ Հավատքը առանց գործերի մեռած է եւ երանի նրան, ով կասի, ահա ես Տեր, ինձ ուղարկիր։